Երբ հայտարարեցիք, որ կենսաթոշակները կբարձրանա, դա դրական միտում առաջացրեց, կենսաթոշակառուները ուրախացան, սակայն նախորդ շաբաթ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը, անդրադառնալով թեմային, ասաց, որ ապրիլի 1-ից կենսաթոշակների բարձրացումը կարող է հանգեցնել 0.2% գնաճի։ Արդյոք ձեր կառավարման ձեռքբերումն եք համարում գնաճի հաշվին կենսաթոշակների բարձրացումը։ Դա հասկանալի էֆեկտ այդ թվում միջազգային իրադրության հետ կապված, եթե նրանք, ովքեր մտածում են, որ սխալ են կարևոր թոշակները բարձրացրել են, թող դրա մասին բարձրաձայն հրապարակեն։ Դե ասում եմ, գնաճը ինքը երևույթ է, որ տնտեսության մեջ եւ բոլոր տեղերում միշտ գոյություն ունի, բացի եւ դա փաստ է։